Տեխնոլոգիական ոլորտի ձեռքբերումները գարնան են հաշվում։ Ամեն տարի հենց ապրիլին հավաքվում են ինդուստրիայի լիդերներն ու քննարկում տեխնոլոգիայի հեռանկարները։ Շուրջ 100 առաջատար ընկերությունների ներկայացուցիչներ հավաքվել են Հայաստանում։ IT Summit-ը կազմակերպվում է ԱՊՀ տարածաշրջանի երկրներից մեկում։ Այս տարի հանձնաժողովը միաձայն որոշեց գալ Հայաստան։ Здесь тепло, солнце, люди. Այստեղ տաք է, արև է, մարդիկ են հյուրընկալ։ Առանց փողկապի հանդիպումներից հետո հերթը մասնագիտական քննարկումներինն է։ Փողվարչապետը հյուրերին միանգամից ներկայացրեց ՏՏ-ում հայկական հաջողությունները։ 400 ընկերություն, 11,000 աշխատատեղ և դինամիկ աճող ոլորտ։ Վաչե Գաբրիելյանը շեշտեց. Կառավարությունը ոլորտի կողքին է, սկսնակ ընկերություններին հարկային արտոնյալ պայմաններ սահմանելուց հետո փորձում են պարզեցնել մաքսային հարցերը։ Գոյության առաջին 3 տարիների ընթացքում մենք ազատում ենք հարկերից, իսկ եկամտի հարկը վճարում ենք իսովչապ։ Ռուսաստանի ՏՏ ձեռնարկությունների ինտերակցիան նախագահը լսեց փոխվարչապետին ու տեսախցիկների առաջարկեց։ Նախանձում է հայ գործընկերներին։ Завидуем нашим армянским коллегам. Այստեղ պետությունը մեծ ուշադրություն է դարձնում ոլորտին, մեզ մոտ IT-ն տնտեսությունում մեծ տոկոս չի կազմում։ Մենք էլ կցանկանայինք նման ուշադրության արժանանալ։ Հաջողության գրավականներից մեկն էլ այն է, որ ոլորտը ուղղված է դեպի համաշխարհային շուկա։ Ինֆորմացիոն տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության գործադիր տնօրենը Ռուսաստանի հետ չիրացված հնարավորություններն է նշում։ Ռուսական կողմում հայկական պոտենցիալն օգտագործված չէ, պետք է ստեղծել գործընկերային հարաբերություններ։ Բիզնեսը սկսում է վստահությունից։ Հիմա ռուսական top manager-ները այստեղ են, ես կարծում եմ մենք նախ իսկ ստեղծենք ընկերական հարաբերություններ։ ՏՏ լիդերների համաժողովի շարունակությունը արդեն փակ դռների հետևում, առանց տեսախցիկների։ Հայկ Հյասատրյան, Միքայել Թումանյան, ժամը լրատվական։